Դավիթ Սահակյանցն է։ Պարոն Սահակյանց, ծանոթացաք հավանաբար ձայնագրություններին, քննչական կոմիտեի տարածած պաշտոնական հաղորդագրությանը, ինչ տպավորություն ունեք։ Տպավորությունս մեկն է, հերթական կեղծիք, հերթական մանիպուլյացիաներ, հերթական փորձ նվաստեցնել եւ ժողովրդական լեզվով ասած հաղից գալ բոլոր այն մարդկանցից, ովքեր որ իրանցով կարող են վտանգ հանդիսանել ներկայիս իշխանությանը։ Եվ Բագրատ Սրբազանը նման մարդկանցից մեկն է։ Պարոն Սահակյանց, տեսեք, այս պաշտոնական այսպես կոչված հաղորդագրություններն ուղեկցվում էին իշխանության տարբեր դեմքերի գրառումներով, առաջին իհարկե ԿՊ-ական քաղաքական էլիտաներ Փաշինյանի առաջնորդությամբ տեղադրում էր ձայնագրությունը կից գրառում մեկնաբանություն, նաև նշում էր ահաբեկչության փաստի մասին եւ այլն, թե ինչպես է կանխվել այդ եղկելի ծրագիրը։ Ինչ է կարծում, ինչու հենց այս պահին սա տեղի ունեցավ, արդյոք կապ կա Սամվել Կարապետյանի կալանավորման հետ եւ ինչից է օրինակ Փաշինյանը վախենում, որովհետեւ դուք նշում եք, որ հաստատվելու խնդիր կարծում եմ կա, այն առումով, որ արարակ հապճե պետքա Թուրքիային ինչ-որ հաջողանալ, ինչ-որ բաներ անել, որից հաճույք ստանա, տվյալ պատվիրատուն եւ դրա համար փաստացի անում են ամեն ինչ, որ արագ այդ process-ները ընթանան եւ արագ կարողանան տերերին հասկացնեն, որ անում են այն, ինչ որ իրանց ասվել է արվի։ Պարոն Սահակյանց, ինչ եք ակնկալում դատարանը։ Մենք իրանցից պետք չի զարմանալ, մենք պետք է արդեն իմունիտետ ձեռք բերեինք այս 7 տարվա ընթացքում իրանց պահվածքի, լկտիության, բառապաշարը եւ այլն զարմանում են, որ մենք դեռ զարմանում ենք իրենց վրա։ Պարոն Սահակյանց, ինչ եք ակնկալում դատարանը։ Ոչինչ, եկել եմ ուղղակի, վստահ եմ, որ լավ վճիռ չի լինելու այսօր։ Շատ կզարմանամ, եթե բաստոնն այսօր, ինչի չեմ հավատում։ Վստահ եք, որ Մարտին Մելիքոնյանը, որ հայտնի է իշխանական հայացքներով նախկինում էլ Հանրապետություն կուսակցությունից ա եղել, անպայման կալանք կտա։ Կարծում եմ, այո, դրա համար էլ իրան է տրվել այդ գործը։ Պատահական է համակարգը ընտրել իրեն։ Այս տեսակ հարցերում պատահականություն չեն։ Եղավ, շնորհակալ եմ, պարոն Սահակյանց։